Ջան տեղումներով պայմանավորված նոյեմբերի 20-ից 21-ը ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում բազմաթիվ ահազանգեր են ստացվել հանրապետության տարբեր տարածքներում արգելափակված եւ խափանված ավտոմեքենաների վերաբերյալ։ Մասնավորապես Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի, Վայոց ձորի, Սյունիքի, Լոռու, Շիրակի եւ Արագածոտնի մարզերում փրկարարներն արգելափակումից դուրս են բերել 160 տրանսպորտային միջոց եւ մոտ 310 քաղաքացու ցուցաբերել համապատասխան օգնություն։ Տեղացող առաջյունը հատկապես դժվարություններ է առաջացրել հանրապետության միջպետական ավտոճանապարհներին, առավել բարձրադիր հատվածներում եւ դժվարանցանելի վայրերում։ Միջպետական ավտոճանապարհներին Դիլիջանի թունելի մոտակայքում փրկարարներն արգելափակումից դուրս են բերել 5 մարդատար ավտոմեքենաներ, օգնություն ցուցաբերելով մոտ 15 ուղևորի։ Երևան-Մեղրի 163-րդ կիլոմետրին ձյան պատճառով սահած եւ Ճամփեզրիա հատվածում հայտնված Իվեկո Մագնիշի բեռնատարը քարշակելով դուրս են բերել երթևեկելի հատված։ Գետապ Մարտունի ավտոճանապարհի 30-րդ կիլոմետրին օգնություն է ցուցաբերվել արգելափակված Կամազ Մագնիշի երկու բեռնատար ավտոմեքենաների, որոնք փրկարարների օգնությամբ դուրս են եկել եւ շարունակել ընթացքը։ Շիրակի մարզի Ամասիա գյուղի մոտակայքում, ինչպես նաեւ Մարալիկ Պեմզաշեն ավտոճանապարհին, փրկարարները հատուկ տեխնիկայի օգնությամբ տեղափոխել են երթևեկելի հատվածից դուրս եկած եւ ձնակույտի մեջ արգելափակված ավտոմեքենաները եւ առաջին օգնություն ցուցաբերել 6 քաղաքացու։ Ձյան արգելափակումից մարդատար ավտոմեքենաներ են դուրս բերվել Արագածոտնի մարզի Ծաղկասար, Ալագյաշ, Ջամշլու եւ Թաթուլ Հացաշեն գյուղերի մոտակայքից։ Օգնություն է ցուցաբերվել ավտոմեքենաների ուղևորներին եւ վարորդներին, վերջինների ժամանակավոր տեղափոխելով մոտակա Հրշեջ փրկարարական ջոկատի տարածք։ Տեղեկատվությունը ստացվել Ռիա Թազա Ցիլքար ավտոճանապարհին բքի եւ մերկասառույցի պատճառով բազմաթիվ ավտոմեքենաներ չեն կարողանում շարունակել ընթացքը։ Օպերատիվորեն արձագանքելով Հրշեջ փրկարարներն օգնություն են ցուցաբերել մոտ 100 ուղևորի, քարշակել 60 ավտոմեքենա, որոնք շարունակել են ընթացքը։ Դժվարանցանելիությամբ պայմանավորված Սարավան-Զանգեր հատվածում սահմանվել է հերթապահություն։ Սիսիան-Զանգեր ավտոճանապարհի 36-րդ կիլոմետրին կցորթիչով բեռնատարը Միկրատաձև դիրք ընդունելով երթևեկությունը դարձրել է միակողմանի։ Հրշեջ փրկարարների հմուտ գործողությունների շնորհիվ ավտոմեքենան ուղվել եւ դուրս է բերվել արգելափակումից։ Ճանապարհը դարձել է երկկողմանի երթևեկելի։ Փրկարարները ջանասիրաբար շարունակում են աշխատանքներ իրականացնել արգելափակումից դուրս բերելով տրանսպորտային միջոցները եւ անօգնական քաղաքացիներին, վերջիններիս տեղափոխելով առավել անվտանգ վայր եւ ցուցաբերելով համապատասխան օգնություն։